Պարոն Ստեփանյան, շաբաթ օրվանից անցել է մի քանի օր, բայց դեռևս կարծես թե պատասխաններ չկան, հակառակը վիրավորական հայտարարություններ տեսանք, մեղադրանքներ տեսանք։ Ինչով եք բացատրում այս ամեն ինչը։ Շաբաթ օրվանից հետո տրվել էր մի շաբաթվա ժամկետ, այսինքն ասել էին, որ մի շաբաթվա ընթացքում կպատասխանեն։ Եվ ըստ էության այսօրվա հանդիպումը այդ տրամաբանության մեջ է, այսինքն մի շաբաթը դեռ չի լրացել եւ այսօրվա քննարկումը մտնում է այդ մի շաբաթվա ժամկետի մեջ։ Ես չգիտեմ ինչ ելք կունենա այսօրվա հանդիպումը, բայց գիտեմ, որ մարդիկ վճռական տրամադրված են, որ իրենց հարցերին պետք է տրվեն պատասխաններ, որ իրենց իրավունքների պաշտպանության հարցը պետք է օրակարգային կարևոր թեմա լինի եւ ավարտեն հանդիպումը, իջնեն, հասկանանք, թե ինչ մեխանիզմներ են քննարկվել։ Ինչ վերաբերում է վիրավորանքներին, որ չի գնահատվել, իրենք ամեն ինչ անում են, բայց չի գնահատվել։ Ժողովուրդը գնահատել է ժողովրդի արածը եւ եթե հանրահավաքի ամբողջ ընթացքում տեսնեիք, 10 անգամ շնորհակալություն է հայտնել Հայաստանի Հանրապետության մեր քույրերին եւ եղբայրներին տեղանությունից հետո ցուցաբերված հոգատարության, տեղանությունից հետո իրենց սրտերը եւ դռները արցախցիների առաջ բացելու եւ ամեն ինչով աջակցելու համար։ Ինչ վերաբերում է կառավարությանը, ապա այո, նշել ենք, որ 23 թվականի սեպտեմբերից հետո կառավարության կողմից վարվում է Արցախի թեման փակելու քաղաքականություն եւ մեր իրավունքները ոչ միայն սոցիալական իրավունքներ են, մեր իրավունքները նաեւ մեր վերադարձի իրավունքն է, գերիների տունդարձի վերադարձի իրավունքն է, Արցախում պատմամշակութային ժառանգության պահպանման իրավունքն է եւ սրանք կարեւոր հարցեր են, որոնք որ մենք ակնկալում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր ամենօրյա գործունեության մեջ առաջ կմղի, հետամուտ կլինի, ինչը ցավոք սրտի այս ամբողջ ժամանակահատվածում չենք տեսել։ Ներողություն մի բան էլ, բոլոր նրանց ուզում եմ ուղղել խոսքս, որոնք որ փորձում են այս ամեն ինչի հետևում տեսնել ինչ որ քաղաքական հովանավորչություն, ինչ որ մեզ անվանել, ինչպես կոչեց, այն մեկը կա Արցախ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին օգտագործում են որպես քաղաքական մսացու։ Քաղաքական մսացու դարձնում եք հենց դուք, որ ամեն բարձրացված իրավունքի համար պայքարը պիտակավորում եք, կանխակալ վերաբերմունքով դարձնում եք, չգիտեմ ինչ, եւ հրաժարվում եք միջազգայինորեն ստանձնած ձեր պարտավորություններից։ Ընդունել եք տեղահանվածներ, պարտավորություն ունեք այդ տեղահանվածների կարիքները հոգալու, բարի եղեք հոգալու եւ ամեն անգամ բարձրացված հարցերը մի տարեք ինչ որ մի դաշտ, որտեղից ուղղակի պետք է այդ մերկապարոնոց հայտարարություններով թիրախավորեք մարդկանց։ Բայց Արցախ հետ վերադարձի պահանջը, որը արդարացի է, դա քաղաքական պահանջ է։ Ինչ որ կաշկանդվածություն կա հայտարարելու, որ նաև քաղաքական պահանջներ կան, բացի սոցիալական պահանջները։ Դուք լսել եք հրապարակում իմ ելույթը։ Լսել եմ։ Եվ լսել եք հավանաբար նաև, որ իմ ելույթը մեծ մասը նվիրված էր վերադարձի իրավունքին։ Եվ լսած կլինեք երևի, որ ես խոսել եմ, որ սոցիալ-տնտեսական իրավունքները կարևոր են, բայց Արցախի ժողովրդի իրավունքների անկյունակարը Արցախի ժողովրդի վերադարձն է։ Որևէ կաշկանդվածություն չկա, չի կարող լինել, եւ ես նաև նշել եմ իմ ելույթում, որ մենք գործ ունենք ոչ թե ինչ-որ հեքիաթային պատումի հետ, մենք գործ ունենք իրավունքի հետ, որը ամրագրված է Արդարադատության միջազգային դատարանի որոշմամբ, որը ամրագրվում է ամենօրյա ռեժիմով տարբեր պետությունների կողմից ընդունվող հայտարարություններով եւ պետք է բարի լինի Հայաստանի Հանրապետության կառավարությունը որպես մի երկիր, որը 30 տարի շարունակ հանդես է եկել որպես Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավոր, շարունակի այս հարցը բանակցային օրակարգում պահել։ Չկա կաշկանդվածություն։ Կախեքել ես սա ասելու եմ։ Ինչ ուզում է լինի, ես սա ասելու եմ, որովհետեւ դա իմ իրավունքն է։ 150,000 մարդու իրավունքներ, 150,000 մարդ ամեն օր քնում եւ զարթնում է իր իրավունքի, իր վերադարձի բաղձալի երազանքով եւ նպատակով։ Վերջ ինչպես փակենք մի բան, որը ըստ էության մեր ինքնությունն ու մեր էությունն է կազմում։ Այս երբ որ հասկանան այդ ամեն ինչը, արդեն կսկսեն քայլեր ձեռնարկել։ Եվ գիտեք, շատ տարօրինակ է նա, որ Շվեյցարիան բանաձև է ընդունում վերահաստատում այդ իրավունքը, իսկ համայն հայության պետություն համարվող Հայաստանի Հանրապետության իշխանությունները մի կողմ են դնում եւ ասում են մենք այդ հարցում կողմ չենք, ինչպես իրենք են ասում։ Մենք այդ հարցը չենք քննարկում։ Եթե բերում են պարզաբանում, թե իբր դրան հայելային Ադրբեջանը բերում է
խորհրդային Հայաստանից տեղափոխված ադրբեջանցիների վերադարձ, ապա Ադրբեջանը ստենց տենենց դա անում է։ Իրենք հրաժարվել են, բայց Ադրբեջանը ունի արևմտյան Ադրբեջանի հեռուստատեսություն, ամեն օր դրա մասին խոսում է։ Այո։ Եվ մյուս բանը, որ պետք է նշենք, անգամ ոչ հայամետ դիրքորոշմամբ հայտնի Տոյվո Կլարը, Եվրամիության ներկայացուցիչը Հարավային Կովկասում, իր ուրեմն վերջի հարցազրույցներից մեկում շատ հստակ ասել է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը Լեռնային Ղարաբաղ չի կարող դիտվել նույն հարթության վրա, ինչպես օրինակ խորհրդային Հայաստանից տեղափոխված ադրբեջանցիների վերադարձը Ադրբեջան։ Եվ նա նշել է, եթե Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը պահանջ է, պարտադիր կատարման պահանջ է Ադրբեջանի համար, ապա մյուսը ուղղակի բանակցություններում քննարկվելիք եւ որոշվելիք հարց է։ Միթե Հայաստանի կառավարությունը սա չի հասկանում։ Մենք հասկանում ենք, Տոյվո Կլարը հասկանում է, իրենք չեն հասկանում։ Եվ տեսնում ենք միտում, որ դիտավորյալ փակվում է Արցախի էջը։ Եվ այդ հանրահավաքը նաև դրա մասին էր։ Երկար պատասխանեցի ձեր հարցին, բայց կարծում եմ կարևոր հարց էր։ Անհետ կորածների զոհվելու փաստերը չկան, բայց պնդում կա, որ նրանք գտնվում են Բաքվում։ Ինչ կասեք։ Դրա մասին 2020 թվականից ի վեր բարձրաձայնել են բոլոր իրավապաշտպանները, որոնք որ փաստահավաք աշխատանքներ են իրականացրել, այդ թվում Արցախի ՄԻՊ-ը, այդ թվում Հայաստանի Հանրապետության ՄԻՊ հաստատությունը, հավաքագրված տվյալներով առնվազն 80 մարդու մասին կան որոշակի տվյալներ, որոնք փաստում են նրանց հավանական գերեվարության հանգամանքը։ Սրա մասին բարձրաձայնել ենք տարբեր միջազգային հարթակներում, տարբեր ատյաններում։ Շահագրգիռ քննարկումներ է պետք է սա։ Պարզ է, որ Ադրբեջանը մերժում է սա։ Եվ պետք է գտնել այդ մեխանիզմը, որով հնարավոր կլինի ավելի ամբողջական ինֆորմացիա։ Երբ որ անհետ կորածների ճակատագրերի պարզման ուղղությամբ առարկայական քննարկումներ լինեն, այդ հարցն էլ հավանաբար կդրվի քննարկման եւ կսպառվի։ Բայց քանի դեռ դրանք չկան, պարզ է, որ քանի անձը չի հայտնաբերվել, կա պնդում, որ նա հավանական գերի է։ Տիգրան Խաչատրյանի հետ այս կապակցված հասցում է, թե կառավարությունը Ինչ ցասում կառավարության, դեռ մի հատ էլ կառավարությունը պետքա ցասում ցուցաբերի, այսինքն կարելի է անտեսել մարդկանց իրավունքները, մատնել ուղղակի անտարբերության, հետո մի հատ էլ իրենք պետքա ցասում արտահայտել։ Չէ, ես փորձեմ շատ զգուշավոր լավատեսությամբ ասել, որ միգուցե հրապարակի 10,000 մարդու միաբերան պահանջը ինչ որ առումով տեղ է հասել եւ այս քննարկումը դրա հետևանքն է։ Իսկ չեք կարծում, որ նաև 100,000-ից ավել արցախցիները, ովքեր այս պահին գտնվում են Հայաստանում, հետագայում 2026 թվականին, երբ որ ընտրություններ լինի, կառավարության այս պահին, այս ընթացքում կառավարության կողմից առաջ ընթաց լինի եւ ձեռք մեկնում լինի, որպեսզի արցախցիներին իրենց կողմը, այսպես ասած, քաշեն, որպեսզի ընտրություններում այդ 100,000-ից ավել արցախցիների ձայնը վճռորոշ չլինի եւ Նիկոլ Փաշինյանը չհեռացնի։ Տեսեք, նախ ես վստահ եմ, որ քաղաքական դիրքորոշումը հատկապես տուն-տեղ կորցրած անձանց շրջանում չի որոշվում 50,000 դրամով կամ այդ մնացած սոցիալական աջակցություններով, այդ մեկ։ Երկրորդ, յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում, թե այս պայդրությամբ մեծ հաշվով արցախցիների ընտրական իրավունք չունեն։ Ձեր տված հարցը շատ քաղաքական հարց է եւ այդ հարցը շրջանառվում է ուղղակի Համենայն դեպս իմ պատասխանը այդ հարցին հետևյալն է, որ այս հարցերը արդարացի պահանջ են պարունակում, արդարացի իրավունքի վրա են հիմնված եւ պետք է կարգավորվեն։ Ինչ մնում է 26 թվականի քաղաքական ընտրություններին, ապա իմ համոզմունքն այն է, որ մարդկանց որոշումը հիմնված չի լինելու ինչ որ փոքր սոցիալական աջակցությունների կարգավորմամբ։ Անեմ նկատել, չէ։ Չէ։
բազմամարդեր հավաք։ Միանշանակ բազմամարդությունը հանրահավաքի իր ազդեցությունը ունեցել է։ Տեսեք, 23 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը, այսպես ասած, գլուխ է գովում, որ միջազգային կազմակերպություններն իրենց բարձր են գնահատում իրենց ջանքերը տեղահանվածներին, փախստականներին տեղավորելու, ասում են, տեսեք, վրաներ չկան եւ այլ, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, որ վրաներ չկան, որովհետեւ կա հայ ժողովուրդ Հայաստանի Հանրապետությունում, որը որ շատ հաճախ իր դռները բացել եւ տեղավորել է այդ մարդկանց, աջակցել է ինչով որ կարողանում է։ Սա շատ կարևոր հանգամանք է եւ դասական, այդ փախստականների դասական իրավիճակի հետ գործ չունենք։ Այո, հանրահավաքի բազմամարդությունը եկել է ասելու, որ կառավարություն քո իրականացրած քայլերը չեն ապահովում մեր իրավունքները, միտված են կամ ուղիղ կամ անուղղակի կերպով նպաստում են մեր արտագաղթին Հայաստանի Հանրապետությունից եւ դու պարտավոր ես ընդունել եւ լսել ես մարդկանց։ Եվ այս ընթացքում եղել են տարբեր ձևաչափով քննարկումներ։ Եթե հիշեք, կա նաեւ ՏԿ նախարարության կից խորհուրդ եւ քանիցս ասել ենք, որ այդ խորհրդում ներկայացված անձանց մարդիկ չեն ճանաչում, որ այդ խորհրդում չգիտենք ինչ է քննարկում։ Եթե այդ խորհուրդը ստեղծվել է որպես շղար ցույց տալու, որ ներառականություն է ապահովում, ապա չեք ապահովում այդ ներառականությունը։ Եվ հրապարակը դա եկավ փաստելու, որ մեր խոսքը ձեզ տեղ չի հասնում։ Բարի եղեք մեզ լսել եւ մեր պահանջները կատարել։ Հույս ունենք, որ այսօրվա այս հանդիպումը քննարկումներում որոշակի առարկայական բաներ կքննարկվեն։ Միշտ էլ հույս ունեմ, այսպես ասած։ Թողենք քննարկեն, իջնեն, հասկանանք թե ինչ է քննարկվել, ինչ է որոշվել, հետագա անելիքները հասկանանք։ Իսկ չեք կարծում, որ հենց Նիկոլ Փաշինյանը շատ ուրախ կլինի, որ արցախցիները արտագաղթեն, որովհետև եթե նա պահանջում է, ասում է, որ արցախյան շարժման էջը պետք է հասկացած եք, հարցը եւ ես պատասխանեմ։ Չկա արցախցի, չկա արցախի։ Մենք էլ հավաքվել ենք ու ասել ենք, որ առանց պայքարի չենք պատրաստվում արտագաղթել։ Շարլ Ստեփանյան, իսկ եթե այստեղ բացասական պատասխանողիչն էր խորհրդի անդամները, ինչ քայլեր եք նախատեսում։ Եկեք ես այդ հարցին չպատասխանեմ, որովհետև ըստ էության խորհուրդն է լիազորված այդ հարցին պատասխանելու, սպասենք թող իջնեն, հետագայում արդեն կասեն, էլի։ Ես ինձ վրա այդ պատասխանատվությունը այս բանին չեմ վերցնի, որովհետև ըստ էության դեռ որոշում էլ չկա, որ մոնիտորի Եվրոմեդիայի լրագրող որ ընտանիքներն են, քանի հոգու կարա վերաբերվի, թե կամ սոցիապը ունի վստահաբար էլի, այսինքն ինչ իրավիճակ կստեղծվի այս որոշումը ապրիլի 1-ից ուժի մեջ, այսինքն մի ամսից ինչ իրավիճակ։ Սոցիապը միշտ ասում է, որ իրենց որոշումների հիմքում դրված են ինչ որ վերլուծություններ, բայց ես խիստ կասկածներ ունեմ դրա հետ կապված։ Ես տեսնում եմ, որ որոշումը ընդունվում է, հետո են սկսում ինչ-որ վերլուծություններ անել, մենակ այն, որ 40+10,000 ծրագիրը կառավարության որոշումը 10 անգամ ենթարկվել է փոփոխության, ժողովուրդ 10 անգամ։ Սա խոսում է այն մասին, որ դրա հիմքում համապարփակ վերլուծություններ դրված չեն եղել։ Եվ նույնը վերաբերում է նաև կհիշեք 100,000 աջակցության ծրագրին, նույնը վերաբերում է 50+50,000 աջակցության ծրագրին, նույնը վերաբերում է բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրին։ Մենք երկար խոսել ենք, որ օրինակ արցախցիների մեջ մեծ թիվ են կազմում քաղաքային կենսակերպ ունեցող անձինք եւ շատ երկար խոսելուց հետո է միայն ընդամենը մի ամիս թե երկու ամիս առաջ է, որ Գյումրի, Վանաձոր քաղաքներում բարձրացվել է աջակցության թիվը։ Հնարավոր չէ են գլխից դա անել, եթե վերլուծության հիման վրա է կանում, թե այդ նոր թվերը փոխվեցին։ Ըստ այդմ ես գալիս եմ այն եզրահանգման, որ վերլուծություն չկա, կատարվում է, սպասում են ինչ-որ այսպիսի ակցիաների, պահանջների դժգոհություններ բարձրաձայնելուն, հետո ինչ-որ փոփոխ։ Սա էլ է ինչ-որ տակտիկա, ես չեմ ասում, բայց իրապես համամիտ եմ ձեր հարցի համատեքստի հետ, որ ցանկացած որոշում կա միջազգային պրակտիկա կամ փորձագետներ, ընդ որում ես շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ նաև այս հարցով աշխատող Հայաստանի հասարակական կազմակերպություններին, որովհետև ես տեղյակ եմ իրենց կողմից ներկայացված զեկույցներին, իրենց կողմից ներկայացված տեղեկանքներին, որոնք ամբողջությամբ համապատասխանում են Արցախի ժողովրդի պահանջների հետ, որոնք հիմնված են մասնագիտական, փորձագիտական վերլուծության վրա, բայց կառավարությունը մինչև հիմա դա հաշվի չէր առնում։